Ժողովուրդը գրում է, որ պաշտպանական ոլորտում 3 արտառոց նշանակում եղավ վարչապետ Փաշինյանի որոշմամբ աշխատանքից ազատված գլխավոր ռազմական տեսուչի տեղակալ Վաչագան Ներսիսյանը, որը ըստ թերթի տեղեկությունների անցնում է մի քրեական գործով և մեղադրյալի կարգավիճակ ունի, 3 պաշտպանության նախարարի հրամանով նշանակվեց պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության գլխավոր տեսուչ։ Ժողովրդի տեղեկություններով գնդապետ Ներսիսյանին մեղադրանք է առաջադրվել, որովհետև լինելով զորամասի հրամանատար, զանցարել է պաշտոնեական լիազորությունները մայոր Արուսիկ Պետրոսյանին պատճառելով 905,203 դրամի վնաս։ Բացի այդ, գնդապետի ծառայության նկատմամբ դրսևորված անփույթ վերաբերմունքով պետությանը պատճառվել է 9,740,000 դրամ։ 3 գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանն էլ նշանակվեց պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ, իսկ գեներալ Կամո Քոչունցը ռազմական վերահսկողության ծառայության պետի տեղակալ։ Փաստը գրում է, որ կրթության և գիտության նախկին փոխնախարար ներկայումս ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության ու սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Հովհաննես Հովհաննիսյանը, որը ժամանակին լուրջ գործունեություն է ծավալել Սորոսի հիմնադրամի դրամաշնորային ծրագրերով, բավականին ոգևորված ներգրավված է հայագիտական առարկաների դասավանդման դեմ ընթացող գործընթացներում։ Թերթի ձեռքի տակ է հայտնվել Հովհաննիսյանի Սորոսի հիմնադրամի հայաստանյան կառույցի պաշտոնական կայքում հրապարակված հոդվածներից մեկը, որտեղ նա բացահայտ քննադատում է հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման փաստը։ Հաշվի առնելով ուսումնասիրությունը, պարզվում է, որ կրոնի ուսուցման մեթոդները նպատակաուղված են առաքելական եկեղեցու կողմից հայոց հավատքի համակարգը ներթափանցելուն, ինչն արգելված է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի առաջին արձանագրության 2-րդ հոդվածով։ Հայ առաքելական եկեղեցին շատ ակտիվ ուսուցանվում է դպրոցներում, ինչը իշխանությունների կողմից սատարված տարածված երևույթ է։ Հոդվածից մի հատված է ներկայացնում թերթն ու արձանագրում, որ սա ինքնին բավականին խոսուն է և ցույց է տալիս, թե ոչ միայն այս առարկայի, այլև ընդհանրապես հայագիտական ուղղությամբ առարկաների դեմ արշավը երբվանից է սկսվել ու որտեղից։ Հրապարակը գրում է, քաոսը դանդաղ քայլերով առաջ է շարժվում, մի օր մի հանրային խումբ է վրդովվում, պատեպատ զարկվում, մյուս օրը հաջորդը, մի օր մի անհեթեթ հայտարարություն են անում իշխանությունները, մյուս օրը մի անընդունելի օրինագիծ են դնում շրջանառության մեջ, մի օր սեռափոխվածի են ազգային ժողով հրավիրում, հետո մեկ այլ սեռափոխվածի մասին ֆիլմ են նկարում, նախկիններին քննադատում են կոռումպացվածության մեջ, բայց իրենք մեկ անձից ուղիղ գնումներ են անում, մի կազմակերպության հետ պայմանագիր կնքում առանց մրցույթի։ Օտարերկրյա կապիտալով ընկերություններին թույլ չեն տալիս աշխատել Հայաստանում։ Սանիթեք, Լիդիան, իսկ իրենց նորաստեղծ կազմակերպությանը աղբահանության համար 600 միլիոնով ավելի գումար են հատկացնում նույն գործը անելու համար, և հաջորդ տարվա բյուջեում այնպիսի թվեր են գրում, որ Տարոն Մարգարյանն անգամ երազում չէր կարող տեսնել։ Մեծ խումբ մարդիկ պայքարում են բարձրագույն կրթության ու գիտության մասին օրինագծի դեմ, իսկ նախարարը հայտարարում է, որ արկղերով քրեական գործեր է ուղարկելու դաշնակցության նախկին նախարարներին, և վարչապետ ու նախարար հայտարարում են, չենք նահանջելու, կարծես հայտնվել են ավարայրի դաշտում, իրենք հայ ռազմիկներն են, իսկ հայոց լեզվի դասավանդում պահանջողները պարսից զորքը։ Չկա օր, որ մի բոլոլա չլինի, օրը սկսում ենք վատ լուրերի սպասումով ու տագնապով։ Երեկ էլ վախարավոտից 2 հայտարարություն տարածեցին, որտեղ տարբեր մարդիկ իրենց ընդվզումն էին հայտնում։ Մեկը մարզական ֆեդերացիաների ու մարզիկների հայտարարությունն էր, որտեղ նրանք բողոքում էին Մել Դալուզյանի մեծարման դեմ, մյուսը Սիգարոնի սեփականատիրոջը, որը բողոքում էր իրավապահների կամայական գործողություններից։ Քաոսը խորանում է, եսրափակում է թերթը։ Հրապարակը գրում է, ուրբաթ օրը պետեկամուտների կոմիտե հարցաքննության է հրավիրվել իտալացի գործարար Գագիկ Ծառուկյանի բիզնես գործընկեր Ֆեդերիկո Պոլիդորին, ով կերամիսա հայտնի բրենդը ներկայացնող իտալական հոլդինգի փոխնախագահն է։ Ընդամենը մի քանի օր առաջ, նոյեմբերի 7-ին, Հայաստանում բացվեց այս ընկերության ու Ծառուկյանի մուլտիգրուպի համատեղ բիզնես նախագիծը, կերամիկայի գործարանը, որին մասնակցում էր նաև վարչապետ Փաշինյանը։ Պեկից թերթի հարցմանի պատասխան ասել են, որ Ծառուկյանի իտալացի գործընկերը
հարցաքննվել է վկայի կարգավիճակով շեշտել են։ Հարցաքննությունը չի վերաբերել կերամիկայի գործարանին։ Նույնը կրկնել է նաև Պոլիդորի փաստաբանը, հրաժարվելով մանրամասներ հայտնել, թե որ գործով է իր վստահորդը հարցաքննվել, իսկ գործարարը արդեն Հայաստանից մեկնել է։ Թերթը նկատում է, սա առաջին դեպքը չէ, երբ Նիկոլ Փաշինյանը մասնակցում է գործարանի բացմանը, ապա տանտիրոջ հանդեպ քրեական գործ է հարուցվում։ Այդպես եղավ նաև Սպայկայի դեպքում։ Պանրի գործարանի բացումից օրեր անց տնօրենը կալանավորվեց, ապա մեծ գումար վճարելով ազատ արձակվեց և սկսվեց Սպայկայի սնանկացումը։ Ըստ իրավունքի վստահելի աղբյուրի, ոստիկանությունում խուլ դժգոհություն է առաջանում, քանզի առաջիկայում պետք է վերացվի այն ստորաբաժանումը, որը զբաղվում է պետական ու մասնավոր օբյեկտների պահպանման սպասարկմամբ։ Արդյունքում հազարավոր ոստիկաններ պետք է գործազուրկ դառնան, և թերթի աղբյուրի խոսքով ինչ-որ չափով դժգոհությունը մեղմելու նպատակով Նիկոլ Փաշինյանի մերձավոր շրջապատի էմիսարները հանդիպում են ոստիկանների հետ կանխավ կնքելով պայմանագիր, ինչ-որ մասնավոր պահնորդական ծառայությունում նրանց աշխատանքի ընդունելու համար։ Հրապարակը գրում է Ամուլսարի հարցով իմ քայլական մի խումբ պատգամավորների և ջերմուկցիների փակ հանդիպման նախաձեռնողը եղել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իշխանական աղբյուրի փոխանցմամբ նա դեռևս շաբաթներ առաջ է հավաք նախաձեռնել և պատգամավորներին հորդորել, որ պարբերական հանդիպումներ կազմակերպեն ու համոզեն ջերմուկցիներին։ Սա ոչ առաջին, ոչ էլ վերջին հավաքն է լինելու ուշագրավ է, որ իմ քայլականները զգուշորեն են իրականացրել օպերացիան, որ փակ հանդիպումներին չմասնակցեն բնապահպաններն ու քննարկումը չսրեն։ Բայց այնպես չէ, որ քննարկումները հուսադրող են, չնայած ջերմուկցիներին խոստացել են, որ լավ կլինի աշխատատեղեր կունենան և ռիսկերի մասին խոսակցություններն էլ միֆ են, այլապես Հայաստանում ոչ մի հանք չէր շահագործվի։ Այդուհանդերձ քննարկման որոշ մասնակիցներ անդրդվելի են մնացել ու ասել են, որ չեն ապաշրջափակելու հանքի ճանապարհը։ Բանագնացները համոզել են, որ գոնե թույլ տան տեխնիկան մտնի տարածք, տեսչական մարմինների աշխատանքներ պիտի իրականացնեն, իսկ ձյունը գալուն պես դա անհնար կլինի, սակայն ապարդյուն, գրում է թերթը։